Eu sunt Fosel Gergule Mitsimasin, որոնք հրավարակվել են վերջերս Երկուսնային Միացյալ Նահանգներում, առաջինը դա Լուիս Մորենո Օկամպոյի ցեղասպանության մասին զեկույցն է, իսկ երկրորդը Վաշինգտոնում տեղակայված մի իրավաբանական կառույցի զեկույցն է հայ-ադրբեջանական բանակցությունների վերաբերյալ, այս շեշտ դնելով հիմնականում Լենային Ղարաբաղի հարցի վրա. Օկամպոն իր զեկույցում ավացում է, որ այն առարկը, որ այսօր Ադրբեջանը իրականացնում է Արցախում, դա ցեղասպանական առարկ է, անկախ դրանից, թե այնտեղ զոհեր կան թե չէ. Նա իր զեկույցը կառուցում է ՄԱԿ-ի ցեղասպանությունների կանխարգելման կոնվենցիայի դրույթների հիման վրա, որտեղ ցեղասպանությունը ունի իր հստակ սահմանումը. Այնտեղ նշվում են այդ կոնվենցիայում 5 առարկներ, որոնց իրականացման դեպքում այդ առարկները որակավորվում են որպես ցեղասպանություն. Օկամպոն իր զեկույցը կառուցում է այդ 5 առարկներից 3-ի վրա, որտեղ հստակորեն նշված է, որ ցանկացած երկիր կամ կողմ, որը ինչ-որ մի խմբի նկատմամբ կստեղծի նվատակային մտածված այնպիսի պայմաններ, որը կարող է բերել այդ խմբի մասնակի կամ ամբողջական ոչնչացմանը, ապա դա ցեղասպանական առարկ է, և իրոք այնինչ այսօր կատարվում է Արցախում, ամբողջությամբ ձևավորվում է ահավասիկ այս, ուրեմն, դրամապանության այս ձևավորման մեջ. Օկամպոն բավական մեծ հեղինակություն է աշխարհում, նրա խոսքը լսում են, ուշադրություն են դարձնում. Նա եղել է միջազգային քրեական դատարանի ստեղծման ակունքներում, առաջի օրվանից այնտեղ է եղել, այդ կառույցի ամբողջ դատախազական հիմքն է դրել, և ինքը անձնապես նաև դատախազական աշխատանք է արել, հետապնդելով աշխարհի տարբեր կողմերով իրականացվող քրեական առարկները. Ես 3 հնարություն ունեցա հանդիպել Օկամպոյի հետ, նրա հետ մոտ 2 ժամից ավել զրույց եմ ունեցել. Օկամպոն բավական վճռական է այս հարցում, և անկախ ամեն ինչ ուզում է այս հարցը տանել մինչև վերջ. Նա շուտով լինելու է Վաշինգտոնում, Նյու Յորքում, ելույթներ է ունենալու, հոդվածներ է գրում, և ուզում է վստահ լինի, որ Ադրբեջանը անպատիժ չի մնա իր այս առարկի համար. Օկամպոն նաև խորհուրդ է տալիս մեզ, հայկական կողմին, որ այս գործոնը անպայման օգտագործել նաև հայ-ադրբեջանական բանակցություններում, որտեղ սա արդեն քաղաքական գործոն է, և կարող է իրոք տեղում մտցնել ամբողջ քաղաքային գործընթացում։ Երկրորդ զեկույցը, ինչպես նշեցի, դա Վաշինգտոնում տեղակայված մի իրավաբանական կառույցի զեկույցն է։ Այս իրավաբանական կառույցը պրոբոնո կառույց է, անվճար խորհրդատվական ծառայությունները մատուցում աշխարհում ընթացող տարբեր կոնֆլիկտների շուրջ բանակցություններում մասնակից կողմերին։ 2000 թվականներին նրանք ծառայություն են մատուցել նաև մեզ բանակցությունների ընթացքում, և իրենց հիմնական, ուրեմն, գործունեությունը հենց վերաբերում է դրան, որպեսզի կարողանան իրենց խորհրդատվություններով այնպիսի պայմաններ ստեղծել բանակցություններում, որը կարող է բերել առավել արդար և կայուն խաղաղության բանակցող կողմերի միջև։ Վերջերս հրավարակած զեկույցում նրանք քննադատաբար են մոտենում արգա այսօր Ղարաբաղի հարցի վերաբերող օրակարգային հարցին, որտեղ դրվել է մի շատ անհեթեթ ձևադրվում, ասելով, ձևադրվելով այն որպես Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության իրավունքների խնդիր։ Նրանք բնդում են իրենց զեկույցում, որ այդ 2 կարևորագույն հարցերի քննարկումը վակուումի մեջ չի կարող ինչ-որ բուժման բերի։ Անվտանգությունը և իրավունքները սրանք կարևորագույն խնդիրներ են, որոնք ապահովելու են այդ ժողովրդի կենսունակությունը։ Դրանց քննարկումը նման վակուումի մեջ, առանց ունենալու ինչ-որ մի շրջանակ կոնտեքստ, չի կարող արդյունք տալ, և նրանք մտնում են, որ այդ կոնտեքստը, այդ շրջանակը հենց այդ ժողովրդի ինքնորոշման իրավունքն է, և այդ իրավունքը պետք է անպայման լինի օրակարգային խնդիր։ Զեկույցը բնդում է, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ունի նվազագույնը իրավունք ունենալու
ներքին նորոշում։ Տան վազակին է, որ նրանք արդեն ունեն, սրա մասին որևէ վեճ կասկած չի կարող ունել, տան վազակին է։ Եվ որպես հետևանք դրան նրանք մտնում են, որ անպայման օրակարգում ներառված պետք է լինի այն փաստը և հանգամանքը, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը սովետական շրջանում ունեցել է ինքնավար կարգավիճակ, և դա պետք է ծառայի որպես նվազագույն շեմ, որի վրա պետք է կառուցվի ցանկացած քննարկում, որը կարող է վերաբերվել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հավաքային նրանց ճակատագրին։ Սա այս անգաղ կառույցի կողմից առաջարկված բնդումն է, որը գտնում են, որ միայն այս ճանապարհով հնարավոր կլինի հասնել կայուն խաղաղության Հայաստանի և Ադրբեջանի միջև, որը երկապահովի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները։ Նրանք որևէ կերպ չեն բնդում ինչ-որ միլուծման վրա, նրանք պարզապես առաջարկում են օրակարգային ձևափոխումներ, նրանք առաջարկում են այսօր բանակցային նարատիվի փոփոխություն, որ անպայման օրակարգային հարց դառնա ինքնորոշման իրավունքի խնդիրը, և որպես օրակարգային կետ մտնի, որ նախկինում այդ ժողովուրդը ունեցել է ինքնավար մարզ, որի վրա պետք է կառուցվի ամբողջ բանակցային դրամապանությունը։ Այսինքն երկու զեկույց, որոնց համադրումը, նրանց համատեղ օգտագործումը, ճիշտ օգտագործումը ես համոզված եմ, որ իսկապես կարող է հեղում մտցնի բանակցային ամբողջ գործընթացի մեջ։ Այսօրվա բանակցային դրամապանությունը ոչ մի լավ տեղ չի կարող տանել, դա չի կարող հանգեցնել ինչ-որ լուծումի։ Այդ ես մի շաբաթ է, որ արդեն Միացյալ Նահանգներում եմ գտնվում, հանդիպում եմ տարբեր մարդկանց հետ, զրուցում եմ, հանդիպում եմ հայկական կառույցների ներկայացուցիչների հետ, կառույցներ, մարդիկ, որոնք Հայաստանյան Գաղթյան առաջի օրվանից եղել են Հայաստանի կողքին, ներդրում ունեն Հայաստանի բնակարանության մեջ և միշտ արգելում օգնել են Հայաստանին Հայաստանի արտաքին քաղաքական խնդիրների առաջ մղման և նաև այդ խնդիրների լուծման մեջ։ Այդ մարդիկ այսօր ուզում են այս երկու հարցերով էլ միջանցքի բացման և նաև հայ-ադրբեջանական բանակցություններում օգնել, և նրանք հասկանում են, որ այսօր առկա այդ օրակարգը, դա չի կարող լուծում դալ հարցին, և նրանք փորձում են այդ բանակցային նարատիվի փոխողության վրա աշխատել։ Բայց այդ բոլորը ինձ մի հստակ բան են ասում, որ երբ նրանք աշխատում են իրենց կառավարությունների հետ, որտեղ համոզելով այս մտքի մեջ, նրանք փախում են ինչ-որ մի հաստ վադի, և այդ վադը Հայաստանի իշխանությունների թիրքորոշումն է։ Երբ նրանք դիմում են իրենց կառավարություններին, իրենց կառավարությունը պատասխանը լինում է միանշանակ, որ այն ինչ դուք եք ուզում, չի համապատասխանում այն ինչ ուզում է Հայաստանի կառավարությունը, այստեղ հակասություն կա, և մենք չենք կարող այդ բան անել այն ինչ, որ Հայաստանի իշխանություններն են ուզում ետ ցանկանում։ Այստեղ հարց է տակում և մի հրամայական, որ մենք և ներսից և թրսից պետք է վարտադրենք, որ այսօր Հայաստանի իշխանությունները փոփոխություններ մտցնեն իրենց մոտեցումների մեջ։ Նիկոլ Փաշինյանի կողմից Պրագայում Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը Արցախը ներառյալ ավերներ է գործում, դրանում կարող եք չկասկածել, դա հիմնական խոչընդոտն է, որ այսօր գոյություն ունի։ Մենք պետք է վարտադրենք ուղղակի Փաշինյանին, նրա կառավարությանը, որպեսզի հետ կանգնեն այդ քայլից։ Կա դրա դիվանագիտական ձևերը, դա հնարավոր է անել, նախկինում եղել է, Ադրբեջանը ինքը հետականգնել որոշ բանորվածություններից ժամանակի ընթացքում, նույնը այսօր Հայաստանը կարող է անել, և դա անպայման պետք է անել, եթե մենք ուզում ենք ինչ-որ այս բանակցությունները դնել առավել նորմալ գունի մեջ։ Նայք, այսօր աշխարհում գոյություն ունի 40-ից ավել ինքնորոշման շարժումներ, էթնիկ կոնֆլիկտներ, մի մասը եկել է հնից, մի մասը նոր են սովետական միության փլուզումից հետո, այդ բոլորի շուրջ բանակցություններ են ընթանում, մեծամասամբ խաղաղ պայմաններում, և այդ բանակցություններում որևէ կողմ, որևէ ազգ, որևէ երկիր, պետություն դեռևս չի հրաժարվել գամովի իր
ինքնորոշման իրավունքից։ Մենք հայերս առաջին ենք լինելու։ Ասեմ նաև, որ այս վայրությամբ աշխարհում գոյություն ունի 120 ինքնավար կարգավիճակ, 40-ից ավել երկրներում, տարբեր մակարդակի ինքնավար վիճակներ, բարձրից մինչև ավելի նվազը։ Այն, ինչ այսօր առաջարկվում է Արցախին, դա հացի փոշանքներ են, ընդամենը խոսում է նրանց անվտանգության և իրավունքների մասին, և Ադրբեջանը այդ հարցում իր նախնական դված առաջարկության մեջ ընդամենը ասում է, որ ինչ որ NGO-ներ, ոչ կառավարական կազմակերպություններ, երևի ադրբեջանական նկատի ունեն, պետք է հետամուտ լինեն, հետևեն, որ Ադրբեջանում բնակվող հայերի իրավունքները և անվտանգությունը ապահովվի Ադրբեջանի օրենքների և սահմանության շրջանակներում։ Սա է, որ այսօր առաջարկվում է հայկական կողմից, համեմատեք աշխարհում ընթացող այլ գործընթացների հետ։ Ես ինձ հարց եմ տալիս, դուք ձեզ հարց տվեք, ինչ է մենք աշխարհի վերջի միամիտ ժողովուրդն ենք, վերջի տկար ժողովուրդն ենք, վերջի ամիտ ժողովուրդն ենք, որ մենք պետք է համաձայնվենք ինչ-որ նման բանի, զիջենք մեր դիրքերը, հրաժարվենք Արցախի ինքնորոշման իրավունքից և թողենք պարզապես, որ Արցախը լուծարվի Ադրբեջանի մեջ։ Լեռնային Ղարաբաղի Արցախի ժողովուրդը դառնա Ադրբեջանի սովորական բնակիչ։ Սա է այսօր սեղանի վրա, սա է, որ առաջարկվում է հայկական կողմին։ Այս բանակցային նարատիվը պետք է փոխել, և դա փոխելու հիմնական պայմաններից մեկը առաջի հերթին, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հետ կանգնի Պրագայում իր առած հայտարարությունից։ Դրա ցևը կա, ես ասացի, կարելի է դրա վրա աշխատել, բայց որ վեցի դա տեղի ունենա, պետք է ջնշում լինի և դրսից, Սվիրկից, և նաև ներսից, Հայաստանից, և նաև Արցախից, որ Փաշինյանը պատասխանատուն ասկա, որ նա պետք է փոխի իր այդ նարաթիվը։ Դա տանելու է պատերազմի, որտև ինքը ակնկալիքները վարձրացրել Ադրբեջանի մոտ, բայց Ադրբեջանի սպասածը և ուսածը շատ ավելին է այնինչ Փաշինյանը տվել է, այնինչ Փաշինյանը ենթադրում է, և որովհետև Ադրբեջանի այդ մույս ուզածները շատ ավելի դժվար է լինելու տալ, բայց Արցախի հարցում այնինչ տվել են, եթե հետ չենք կանգնում, և պաշտ մյուս կողմից հետ չենք ստորակրում ինչ-որ փաստաթուղթ, որը Փաշինյանի խոստացածները իրականություն են դառնում, ապա պատերազմի վտանգը արդեն դառնում է անխուսափելի, պատերազմը դառնում է անխուսափելի, որտեղ Ադրբեջանը վերջերս դա ուժով է անելու, և միջազգային հանրությունը այստեղ ոչինչ չի կարողանալու անել, որտեղ ասելու են, խոստացել եք, չեք արել, նրանք այլ ճանապարհ չեն ունեցել, քան այդ բոլորը ուժով վերցնել։ Այս նարատիվը պետք է փոխել, դա տանելու է պատերազմի, բայց այս առաջարկությունը, որ Վաշինգտոնյան այդ հենց հիմնարկի կողմից է գալիս, որը չեզոք հիմնարկ է, այդ նարատիվով պետք է գնալ, դա գների խաղաղություն, դա է խաղաղության ճանապարհը։ Դրանով մենք կարողանանք, երբ որ ակնկալիքները ճիշտ տեղում են, խուսափել պատերազմից, այդ հնարավորությունը այսօր կա, բայց որ եթե այդ հնարավորությունը իրականություն դառնա, պետք է ճնշում լինի այսօր Փաշինյանի վրա, որ փոխի իր մոտեցումները, հետ կանգնի իր Պրագյան հայտարարությունից։ Ես իրոք ոչ եմ անում այսօր մեր ժողովրդին, ըմբոստանա այս հարցում, վանչատեր լինի, խնդիր դնի, և այդ խնդիրը սուր դնի, փողոց դուրս կա, այո, այնտեղ որևէ ինչ-որ խնդիր չկա, դա ժողովրդավարական վահանջ է, ժողովրդավարական առարկ է, փողոց է գետ, պահանջեք, որ իշխանությունները փոխեն իրենց դիրքը, և այդ հարցը սուր դրեք, սուր դրեք այն աստիճանի, որ եթե չեք կարողանում փոխել, ապա բարեհաճեցեք գնալ, թող կան մարդիկ, որ դա կարողանան անել։ Եթե դուք ձեզ այս ժամանակների ընթացքում դրել եք միամիսի վիճակում, որ արդեն անհնարին է հետ կանգնել այնինչից, որ արել եք, ապա գնալը ամենաճիշտ ճանապարհն է, և ես իրոք հարց եմ դնում մեր ժողովրդին, դուք ձեզ մի հատ հարց տվեք, մենք զրճալու ենք այս բոլորից, սա մեզ նվաստացնելու է, մենք պետք է փոխենք այս բանակցային դրամապանությունը, նարատիվը, դրա հնարավորությունը դա դիվանագիտական միջոցները չեն ընսպարվել։ Ես սրանում վաղուց համոզված էի, Միացյալ Նահանգներում իմ հանդիպումներում առավել համոզվեցի,
Եվ այս ձեռքբերումների արդյունքում արդեն խորապես համոզված եմ, որ այդ այլընտրանքը կա, խաղաղ այլընտրանքը կա, այնինչ այսօր Հայաստանի իշխանությունները անում են. Եղեք բանաչկոտ, դրեք խնդիրը, սուր դրեք, կամ փոխեք ձեր կորոշումը, կամ բարեհաջեք գնալ։ Շնորհակալություն։